svjetsirdu im srdu. Kođem siro, aj celecir im kjanku. Paraban umem, ov mezastvac, ožnjat anuneko. Jekrt pak umem, ko srtu cjan karčev, jev doveš kun, a vatari mester. Jekrt pak umem, ko srtu cjan karčev, jev doveš kun, a vatari mester. Dumarta sedester, kes pashtumenk, ter kes sirumenk, tu avatarim ester. Men kes pashtumenk, ter kes sirumenk, tu avatarim ester, avatarim ester. Mi oš këtërt mi im herç hoki, dukës popes avatarim të rangi. Që kan hoskes vor me zaren ort njal anune ko. Jerkër pagumem ko sërkucjan arqev, jev govesh kun, avatarim ester. Jerkër pagumem, ko sërkucjan tarqev, jev govesh kun, avatarim ester. Du marta sedester, menk es pashtumenk, terk es sirumenk, du avatarim ester. Menk es pashtumenk, terk es sirumenk, du avatarim ester, avatarim ester. Շարունակում ենք մեր ուսումնասիրությունը ծննդոց գրքից։ Այսօր մի երկու հատվածների շուրջ պետք է խոսենք, և այդ երկու հատվածները գտնվում են ծննդոց գրքի 9-րդ գլխում։ Համառոտ կերպով ուզում եմ վերհիշենք, որտեղ մենք կանգ առանք։ Ինչպես տապանը ջրերից վեր ելավ, հիշում եք Նոյի 8-րդ գլուխը, մենք տեսանք անցյալ մեր սերտողության ժամանակ, և Արարատ լեռան վրա հանգչեց։ 7-րդ ամսի ամսի 17-ին Նոյի տապանը հանգչեց Արարատ լեռների վրա։ Եվ մենք տեսանք այդտեղ կարևոր խորհուրդներ, Քրիստոսի հարության հետ զուգահեռ ճշմարտություն ներկային այստեղ, որ 7-րդ ամիսը Մովսեսի ժամանակից հետո փոխարինվեց առաջին ամսի։ Այսինքն Քրիստոսի հարության ճիշտ օրն էր, երբ որ Նոյի տապանը կանգ առավ Արարատի լեռների վրա։ Տեսանք թռչունների խորհուրդը, որոնք իրենց հոգևոր նշանակություն ունեին, ագրավը, աղավնին, և անշուշտ տեսանք, որ երբ որ Նոյը դուրս եկավ, առաջին բանը, որ արեց, զոհասեղան շինեց և ողջակեզ մատուցեց Աստծուն։ Նոր կյանք, նոր սկիզբ, որը սկսվում է զոհաբերությունով, նվիրումով, հետո Աստված ուղ տարեց Նոյի հետ, տեսանք, որ այլևս երկրի վրա ջրեղեղ չեմ բերի և ջրեղեղով չեմ կործանի երկերը, քանի կա սերմն ու հունցքը, ցուրտն ու տաքը կարդացինք, ամառ, ձմեր, գիշեր և ցերեկ, և ի նշան այդ պայմանագրի անձրևից հետո ծիածանը դրեց օդի մեջ, ուխտը այդ աղեղը, որը ծիածանն է անշուշտ։ Կարդանք ծննդոց 9-րդ գլխից, ասացինք արդեն երկու հարթվածներ ենք մենք կարդալու, առաջինը 9-րդ գլխից կարդում ենք ուրեմն 11-19 խոսքը, ծննդոց 9, 11-19։
Եվ ես ահա իմ ուխտը հաստատում եմ քեզ հետ եւ ձեզանից հետո ձեր սերնդի հետ եւ ձեզ հետ եղող ամեն շնչավոր կենթանու հետ թե թրջնի թե անասունի եւ թե ձեզ հետ եղող ամեն գազանի հետ տապանից ելածներից բոլորի հետ երկրի բոլոր կենթանիների հետ եւ իմ ուխտը հաստատում եմ ձեզ հետ որ այլևս ոչ մի մարմին ջրերից չի կործանվի եւ այլևս ջրերից չի լինի երկիրը կործանելու համար եւ Աստված ասաց սա է այն ուխտի նշանը որ ես դնում եմ Իմ եւ ձեր միջև եւ ձեզ հետ եղող ամեն շնչավոր կենթանու միջև հավիտենական դարերի համար իմ աղեղը դրեցի ամպի մեջ եւ դա ուխտի նշան թող լինի իմ ու երկրի միջև եւ թող լինի որ ես երկրի վրա ամպ վերելիս աղեղը երևա ամպի մեջ այն ժամանակ ես կհիշեմ իմ ուխտը որ իմ ու ձեր միջև եւ ամեն մարմնից ամեն շնչավորի միջև է եւ ջերերն այլևս հեղեղ չեն դառնա ամբողջ կենթանությունը ոչնչացնելու համար Եվ աղեղն ամպի մեջ կլինի, եւ ես այն կտեսնեմ, որպեսզի հիշեմ այն հավիտենական ուխտը Աստծո եւ ամեն կենթանի արարածի միջև, որ երկրի վրա է։ Եվ Աստված նույն ասաց. «Սա է այն ուխտի նշանը, որ ես հաստատեցի իմ ու երկրի վրա եղող ամեն մարմնի միջև»։ Եվ Նոյի տապանից դուրս եկած որդիներն էին Սեմը, Քամը եւ Հաբեթը, եւ Քամը Քանանի հայրն է։ Այս երեքը Նոյի որդիներն էին եւ սրանցից ամբողջ երկիրը բնակեցվեց։ Եվ սրանցից ամբողջ երկիրը բնակեցվեց եւ մարդկությունը այսինքն շատացավ։ Երկրորդ հատվածից մենք 20-րդ համարից կշարունակենք ընթերցանությունը։ Աստծո ուխտը կամ Աստծո պայմանագիրը մարդկության հետ տեսանք։ Ինչը նշանակում է, որ նորաստեղծ մարդու վստահությունը ավելի կատարյալ, ավելի լիարժեք լինի ստեղծիչ Աստծո հանդեպ, քանի որ հարություն առանք ասեցինք, խորհուրդ կա այստեղ։ Տապանը Քրիստոսի խորհրդապատկերն էր, ջրերից դուրս գալը հարության խորհրդապատկերն էր։ Մենք Քրիստոսի հետ հարություն առանք տապանի մեջ լինելով։ Նոր մարդ, նոր կյանք, նոր սկիզբ, եւ տեսնում ենք, որ այլևս վախերը անցան, մահը անցավ, հեղեղները անցան, մահվան ջրերը նվազեցին։ Եվ հիմա որպես նոր մարդիկ դուրս են գալիս եւ Աստծո պայմանագրի ներքո են ապրում։ Այլևս հավատացյալը, քրիստոնյա հավատացյալը Աստծո պայմանագրի ուխտի ներքո է ապրում։ Մենք որպես քրիստոնյաներ մահից կյանքի անցանք եւ հիմա Աստված մեզ օրհնել է այլևս Հիսուս Քրիստոսով երկնավոր տեղերում հոգեվոր բոլոր օրհնություններով։ Երկնքում ծիածանի նշանը ամեն անգամ հիշեցնում է մեզ Աստծո պայմանը, ուխտը։ Պատկերացրեք տապանից նոր դուրս եկած այս մարդիկ մտավախություններ թերևս ունեին, մտահոգ էին, որ ամեն ժամանակ կարող էր հեղեղներ լիներ, անդունդի ջրերը բացվեին, ջրեղեղ լիներ եւ իրենց վնաս հասցներ եւ կործաներ երկիրը։ Նրանք ամեն անգամ այս մտահոգությունը ունեին թերևս, նորից վտանգ սպառնալու իրենց կյանքին։ Տեր Աստվածը երկնքում աղեղը դնելով ցույց է տալիս, որ այլևս երկիրը չեմ կործանելու ջրեղեղով։ Սա այս աղեղ ասվածը ծիածանն էր, ծիածանի նշանը, որ օդի մեջ ցույց տվեց, աղեղնաձև ծիածանը։ Սա ցույց է տալիս Աստծո հավատարմությունը։ Ծիածանը դա Աստծո հավատարմության նշանն է, ու այն մխիթարություն էր, այն վստահություն էր տալիս մարդկանց։ Վախերն ու անհանգստությունները անցան, որովհետև դրան գալիս են չարից։ Սատանան, որ մարդուն ներշնչում է տագնապների մեջ ապրել, վախերի մեջ ապրել, սակայն Քրիստոսով նոր մարդը, նոր ստեղծված մարդը, քանի որ հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Ինքը Աստծո պաշտպանության ներքո է, Աստծո հովանու ներքո է։ Ծիածանը դա է ցույց տալիս։ Տերը իր խոստման Տերն է, ու նրա շնորհքը մեծ է հավատացողի համար։ Ինչպես Պողոս Առաքյալը ասաց, «Իմ շնորհքը հերիք է քեզի»։ Եվ Պողոսը, երբ որ նեղության մեջ էր, մարմնի խայթոց ուներ, Աստված ասաց Պողոսին. «Պողոս, իմ շնորհքը քեզ հերիք է, քանի որ նա կարող է ձեզ ընկնելուց սպահել», գրում է Հուդա Առաքյալը 24 համարի մեջ, «եւ իր փառքի առաջ ցնծությամբ անարատ կանգնեցնել»։ Իսկ Պողոս Առաքյալը Հռոմեացիներին 8-րդ գլուխ առաջին խոսքում ասում է. «Հիմա դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Քրիստոս Հիսուսի մեջ են, ովքեր մարմնավորապես չեն քայլում, այլ ըստ հոգու»։ Մեզ մնում է հավատարի մնալ Աստծուն, քանի որ ինքը հավատարիմ է եւ չի կարող ինքն իրեն ուրանալ։ Նորաստեղծ մարդը տիրոջով, Քրիստոսով այլևս չի մտահոգվում, չի վախենում։ Նրա հույսը նորոգված է։
վախերը փարատված է։ Նույնիսկ մահը, որը իրոք որ ուժ ունի եւ ոչ ոք չի ուզում մեռնի, սարսափազդու երևույթ է։ Հավատացյալի համար վախը, մահը պետք է վախ չառաջացնի, որովհետեւ մեր Տերը հաղթեց մահվանը, որովհետեւ մեր Տերը հաղթեց գերեզմանին, որ զորություն ունի։ Մահը իրոք որ ցանկալի չի, այն իրականում սիրելներ ոչ թե պետք է վախ առաջացնի, այն հավատացյալի համար կարծես թե նոր սկիզբ է, իրական կյանքի սկիզբն է, տիրոջը միանալու ու հավիտենականության գիրկը անցնելու միջոց է։ Մահը այս կյանքի մայրամուտն է, բայց գոյություն ունի արևածակ, կա անվախճան կյանքի սկիզբը։ Ինչու ենք այսքան վստահ սրա վրա, որովհետև մենք խոստումը ունենք, ունենք երկնքում երևացող այդ աղենաձև ծիածանը, Աստծո ուխտը, հավատարմությունը մարդու հանդեպ։ Մենք ունենք տիրոջը արյան զորությունը, մենք այդ խոստման որդիներն ենք, այն ուխտի, որով Քրիստոս Հիսուս մեր Տերը կնքեց իր արյունով, այդ արյուն այսօր զորություն ունի փրկելու և շարունակական փրկչություն պարգևելու և պաշտպանելու հավատացողին։ Պետրոս առաքյալը գրում է 2 Պետրոսի առաջին գլուխ 4 խոսքում. «Մեզ տրված են ամենամեծ ու թանկագին խոստումները, որպեսզի սրանցով հաղորդակից դառնանք Աստվածային բնույթին, փախչելով աշխարհի ցանկություններից առաջացած ապականություններից»։ Սիլներ, թե Եզեկիել Մարգարեի գրքում և թե Հայտնության գրքում այս աղեղն ենք տեսնում, այսինքն այս ծիածանը, այն որպես նշան է հավատարմության, Աստծո խոստման, որ Աստված կնքեց մարդու հետ, ու այն տիրոջ փառքի նշանն է ցույց տալիս, երբ որ կարդում ենք Եզեկիելի Մարգարեության առաջին գլուխ 28 համարը և դարձյալ Հայտնության գրքի 4 գլուխ 3 համարը և 10 գլուխ առաջին համարը, տեսնում ենք ծիածանը, տիրոջ գահի շուրջը այս ծիածանն էր։ Ի նշան Աստծո հավատարմության, Աստծո խոստման։ Աստվածաշնչի առաջին գիրքը, որը ծննդոց գիրքն է, և վերջին գիրքը, որը Հայտնության գիրքն է, սա ցույց է տալիս, որ սկզբից, պատմության սկզբից մինչև վերջ Աստված հավատարիմ է։ Ամենուրեք ծիածան ենք տեսնում ծննդոց գրքում, Եզեկիելի Մարգարության մեջ, Հայտնության գրքում, և մշտապես Աստված հավատարիմ է։ Իր ուխտի նշանն ենք տեսնում, իր խոստումն ենք տեսնում, որովհետև Աստված հավատարիմ է։ Առաքյալը գրում է առաջին Կորինթացիներիս առաջին գլուխ 9 համարում. «Հավատարիմ է Աստված»։ Աստծո հավատարմության մասին է խոսում։ Եվ դարձյալ Հովհաննես առաքյալը առաջին ընդհանրական թղթի առաջին գլուխ 9 համարի մեջ գրում է. «Եթե խոստովանենք մեր մեղքերը, ապա հավատարիմ է և արդար է նա մեր մեղքերը մեզ ներելու»։ Ինչ հավատարմության մասին ենք խոսում։ Խոսքը նրա խոստման մասին է։ Նա հավատարիմ է իր խոսքին, նա չի կարող ինքն իրեն ուրանալ։ Երբ կյանքիդ մեջ, երբ կյանքներիս մեջ դժվարություն կա, նեղություն, խնդիր, պրոբլեմներ կան կուտակված, կարծես սև ամպերի պես կուտակվել են մեր գլխավերևում, մի պահ վեր նայիր, տես Աստծո հավատարմությունը, այն աղեղը, այն ծիածանը, որ Աստված խոստացավ հոգ տանել քեզ, ուխ տարեց քո հետ։ Մենք բոլորս մարդ ենք մեր տկարություններով և թուլություններով հանդերձ, բայց Տերը զորավոր է, ապավինենք հավատարիմ Աստծուն, սիրելիներ։ Աստծո խոսքը ասում է՝ «Կանչեցեք տիրոջ անունը, ով որ տիրոջ անունը կանչի, կփրկվի»։ Մարգարեական գրքերում այդ ծիածանը Աստծո գահի շուրջն էր և անհայտ չէր, մենք կարող ենք տեսնել և ապավինել տիրոջը։ Եվ որպես քրիստոնյա հավատացյալներ մենք ապրում ենք եկեղեցական կյանքով, մենք պետք է այս խոստման ներքո ապրենք, նրա հավատարմության վստահելով, նրա խոստմանը վստահելով, քանի որ մենք խոստման որդիներն ենք։ Կարդանք 2 հատվածը, սիրելիներ մեր, ուսումնասիրության, որ ծննդոց 9 գլխից դարձյալ 20 համարից մինչև 27 համարը։ «Եվ Նոյը սկսեց այգեգործությամբ զբաղվել և խաղողի մի այգի տնկեց, և խմեց գինուց ու հարբեց և իր վրանի մեջ մերկեր, և Քամը Քանանի հայրը տեսավ իր հոր մերկությունը, և դրսում իր երկու եղբայրներին պատմեց, և Սեմն ու Հաբեթը հագուստն առան, և իրենց երկուսի ուսերին դրեցին, և ետ գնալով իրենց հոր մերկությունը ծածկեցին,
և նրանց դեմքերը դեպի ետ էին և իրենց հոր մերկությունը չտեսան։ Երբ Նոյը իր գինովությունից ուշքի եկավ, իմացավ, թե ինչ էր արել իր փոքր որդին իրեն, և ասաց. «Անիծյալ լինի Քանանը, ծառաների ծառա լինի նա իր եղբայրների առաջ»։ Նաև ասաց. «Օրհնյալ լինի Սեմի Տեր Աստվածը, և Քանանը նրա ծառան լինի»։ Աստված թող ընդարձակի Հաբեթին, և նա Սեմի վրաններում բնակվի, և Քանանը ծառայի նրան։ 28-29-ն էլ կարդանք. Եվ Նոյը ջրերից հետո 350 տարի ապրեց, և Նոյի բոլոր օրերը 950 տարի եղան ու մեռավ։ Այս դեպքը գրեթե բոլորի ծանոթ է, սիրելիներ։ Այն ցավալի կողմն է ցույց տալիս այս պատմության։ Նոյը որպես մարդկության սերնդի հայրը, Աստծո մարդը, ով Աստծո աչքերում շնորք էր գտել, արդար մի մարդ էր, ում Աստված օրհնել էր, և նա առաջնորդ էր, հեղինակություն վայելող մի մարդ էր։ Հիմա տեսնում ենք նրան ձախողված, սխալված, կարծես թե ընկած, ինչպես այսպես եղավ։ Նա խաղողի որդատունք տնկեց, բերք ստացավ խաղողից, և այդ բերքից գինի քաշեց ու խմեց այն, և չափը անցավ գինի խմելուց և հարբեց։ Եվ արդյունքում տեսնում ենք, որ իր վնանի մեջ մերկացավ։ Նա օրհնված մարդ էր, որդատունքի բերքը այդ մասին է վկայում, Աստված նրան օրհնել էր ամեն կողմից, բայց իր ուրախությունը նա չարաշահեց։ Այո, խաղողի գինին սննդարար է, օգտակար է, որոշ առումով, բայց նա չափից դուրս եկավ, չարաշահեց գինին, և չհասկանալով, քանի որ հարբած էր, մերկացավ իր վրանի մեջ, հարբած էր, չգիտակցեց և մերկացավ։ Առաջին դասը, որ կարող ենք հասկանալ, այն է, որ մենք շատ չպիտի ուրախանանք մեր ձեռքբերումներով և հաջողություններով, որ ունենում ենք, ինչպես Նոյի պարագայում, որովհետև գիրքը ասում է, գինին ուրախացնում է, թե Աստծուն, թե մարդուն, սակայն հետո այն օձի պես խայթում է, հետո այն մերկացնում է մարդուն։ Ինչ է նշանակում մերկանալ կամ մերկացնել մարդուն։ Մերկանալ նշանակում է կորցնել ծածկոցը, կորցնել հագուստը։ Չմոռանանք, որ մենք մեղավոր բնություն ունենք, մեզ հարկավոր է ծածկվել, Աստծո աչքերում ծածկված լինել։ Եթե ֆիզիկական մեր կյանքերին նայենք, մենք հագուստներով ծածկվում ենք, որպեսզի չմրսենք, որպեսզի մեր մերկությունը քողարկենք, ծածկենք մեզ։ Եթե Աստվածաշունչ այդ մասին հստակ ասում, եթե մենք չկարդանք էլ Աստվածաշունչ, մեր գիտակցությունը և մեր խիղճը մեզի դա է թելադրում, որպեսզի մենք հագնվենք և մերկ կամ կիսամերկ չմնանք։ Լինել ծածկված, սա ապահովություն է մեզ, ծածկված մարդը չի մրսում, ծածկված մարդը ապահով է և ավելի խաղաղություն ունի իր ներսում։ Սակայն այսօրվա իրականության մեջ մարդիկ պակասեցնում են իրենց հագուստը, ավելի քիչ են հագնվում, ավելի կարծես թե իրենց հագուստները նվազացնում են, կարճացնում են, թեթևացնում են, ավելի թափանցիկ, ավելի կիսատ ծածկոցներ են կրում։ Գիտեք, որքան պակասում է մեր ծածկոցը, այնքանով տեղիք ենք տալիս գայթակղությանը, որքան պակասում է մեր ծածկոցը, այնքան չարիքին տեղիք ենք տալիս, ճեղք ենք բացում մեր հոգևոր ներքին կամ արտաքին կյանքի համար։ Ադամն ու Եվան փորձեցին իրենց միջոցներով ծածկվել, քանի որ մեղք էին գործել և մերկ էին արդեն։ Եվ իրենց մերկությունը, իրենց ամոթը, իրենց միջոցներով փորձեցին ծածկել, բայց նրանց չհաջողվեց արդյունավետ հագուստով ծածկվել, ընդունելի ծածկոց ունենալ։ Դրա համար Աստված եկավ, մոտեցավ նրանց և նրանց կաշվե հանդերձներով ծածկեց, հագուստներով ծածկեց։ Եթե ծանոթանանք Աստվածաշնչին, կտեսնենք, որ ամեն անգամ, երբ մերկության մասին է խոսքը գնում, խոսվում է այնտեղ մարդու անկման մասին, մեղքի մասին, քանի որ մարդու անկման հետևանքով մարդը իր մերկությունը բացեց։ Կարևոր չի, թե որքան եք դուք սուրբ կամ արդար, թե որքան տարիների հավատացյալ եք, դուք պետք է ծածկվեք, մենք պետք է ծածկոց ունենանք մեր վրա։ Մենք կարիք ունենք հոգևոր ծածկույթի։ Որն է հոգևոր ծածկույթը? Հոգևոր ծածկույթը կամ ծածկոցը ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Որպես հավատացյալներ մենք Քրիստոսով պետք է ծածկված լինենք, որովհետև դա մեր քավությունն է, դա մեր պաշտպանությունն է, մեր ապահովությունն է։ Հիշենք անառակ որդու վերադարձը
Ղուկաս ավետարան 15-րդ գլուխ։ Եվ ի մասնավորի 22-րդ համարը, երբ որ կարդում ենք, երբ որ անարակ որդին խելքի եկավ, դարձի եկավ, քանի որ ամեն բան վատնել էր, մսխել էր իր ունեցվածքը, եւ ուզեց իր հորը վերադառնա։ Երբ վերադարձավ, հայրը ինչ արեց իրենիներ առաջին հերթին։ Ինչ ասաց, պատմուճանը բերեք, հարցրեք որդուս։ Ոչ մատանին, ոչ կերուխումը, ոչ կոշիկները, անշուշտ դրանք կարևոր են, բայց առաջին հերթին ծածկեց իր որդուն։ Ծածկեց։ Առաջին գործը ծածկելն էր։ Սաղմոս 2-ը նույնպես անդրադառնում է այս հանդերձի կարևորության մասին, Սաղմոս 45-րդ գլուխ, 14-րդ համարը, ինչպես եղբայրը կարդաց։ Երբ մենք անցնում ենք չափը, սահմանագիծը հատում ենք մեր խոսքերով, մեր արարքներով, մեր զրույցներով կամ վարքով, մենք մերկանում ենք Քրիստոսից։ Եթե չափը անցնում ենք, մենք մերկանում ենք։ Մերկանալով բազմաթիվ եւ բազում խոցերի եւ վտանգների ենք ենթարկում մեզ։ Երբ լսում ես, որ քրիստոնյաներ, հավատացյալներ զրուցում են, նրանց խոսակցությունները, ուր համ չկա, ուր ծածկոտ չկա, այնտեղ կարծես թե Քրիստոս չկա, տիրոջ ներկայություն չկա։ Եվ մերկություն ես տեսնում, սա տրտմեցնող է մեզ համար, սա տխուր իրողություն է մեզ համար։ Իսկ որտեղ կա աղոտք, որտեղ կա խոսք, հոգևոր հաղորդակցություն, այնտեղ ծածկված պաշտպանություն ես տեսնում, այնտեղ Քրիստոսի ներկայությունն ես տեսնում։ Նույնիսկ բնությունն էլ այդ մասին սովորեցնում։ Եթե մենք կիսամերկ կամ մերկ ցուրտ եղանակին դուրս գանք, մենք կմրսենք, կհիվանդանանք, մեր մարմիններին վնաս կհասցնենք։ Նույնիսկ բնությունը ցույց է տալիս տարերքները, եղանակները, որ պետք է ծածկվենք։ Իսկ առաջին Կորինթացի 11-րդ գլխում առաքյալը գրում է պաշտամունքի ժամանակ կնոջ դերի մասին, որ կինը իր գլուխը ծածկում է քողով։ Եվ 13 եւ 15 համարը, որ կարդում են, գրված է, դուք ինքներդ դատեցեք, վայել է կնոջը, որ բաց գլխով Աստծուն աղոթի, իսկ 15 համարում ասում է, չէ՞ որ բնությունն էլ է դա սովորեցնում։ Նույնիսկ բնությունն է սովորեցնում, որ եթե կինը երկար մազեր ունենա, դա նրա փառքն է, այսինքն ծածկոց է դա, որովհետև մազերը ծածկոցի փոխարեն են տրված նրան։ Անշուշտ այստեղ ավելի կարևոր թեմայի մասին է խոսում, ավելի խորը թեմա է սա, քանի որ գրված էր այստեղ, որ կինը երբ որ ծածկում է իր գլուխը, հրեշտակների համար է ծածկում։ Նոյը հարբեց եւ չափը անցավ։ Հարբած մարդը չի կարող չափը ճանաչել։ Եթե դու հարբած մարդու հետ չափից խոսաս, նա նույնիսկ չի ընդունի, որ ինքը հարբած է։ Նույնիսկ կմեղադրի քեզի։ Հարբած մարդու հետ երբևէ խոսացել եք, նա ավելի սկսում է մեծ-մեծ խոսալ, ծովը ծնկներից է։ Ինչու, որովհետև ինքը հարբած է գինով, ինքը չափը անցել է։ Ուղեղի իմպուլսները, կոնտակտները ճիշտ սիգնալ չեն տալիս։ Սխալ ճանապարով է գնում, եւ բայց ինքը կարծում է, թե ինքը ճիշտ է։ Դրա համար Պողոս առաքյալը գրում է. «Մի հարբեք գինիով, որի մեջ չափն անցնել կա, այլ լեցվեցեք հոգիով»՝ Եփեսացիներին 5:18։ Մի հարբեք գինիով, որովհետև հարբածը գինիով չափը անցնում է։ Գինին, որ մարդ խմում է, հաճելի է իրեն, հա, ուզում է խմել։ Դուրեկան է, խմում ես, եւ հանկարծ տեսնում ես, որ հոգիցը անցել ես։ Սահմանը հատել ես եւ խնդիրների առաջ ես կանգնում։ Մերկությունդ բացվեց, որովհետև։ Դրա համար ասում է, հոգիով լեցվեք։ Նայեցեք, հոգիով լեցված մարդը իրեն հաճելի է, լեցվում է հոգիով։ Նմանություն կա գինիով լեցվելու եւ հոգիով լեցվելու, որովհետեւ երկուսն էլ հաճելի է։ Բայց գինիով հարբած մարդը չափը անցնում է։ Դրա համար ասում է, հոգով լեցվեք։ Գինու փոխարեն հոգիով լեցվեք։ Հոգով լեցված մարդը ճիշտ է քայլում, ուղիղ է մտածում, Աստծո կամքն է հասկանում։ Ոչ թե ինչ-որ ազդեցության տակ է գալիս, երբեք, այլ ճիշտ է քայլում, մարդ է դառնում, այնպես ինչպես Աստված է ուզում տեսնել, այդ մարդուն է տեսնում Աստված։ Հոգով լեցված մարդուն Աստված տեսնում այն մարդուն, որը իրական մարդն է, կատարյալ մարդն է։ Այնպես որ այս հրահանգ, այս պատվերը շատ հստակ է, որ մի հարբեք գինիով, որը մեջ չափն անցնել կա կամ անարակություն կա, այլ հոգով լեցվեցեք։ Ձեր խոսակցությունների մեջ, շփումների մեջ, զրույցների մեջ
Եթե հարբած ենք, չափը անցնում ենք, գիտեք, մենք մեր հարաբերությունների մեջ, մեր հոգևոր կյանքի մեջ պետք է ծածկոց ունենանք, որովհետև այն ցույց է տալիս Աստծո սահմանումը, Աստծո ղեկավարումը։ Նոյի որդիներին անդրադառնանք և շարունակենք, երբ տեսնում ենք, որ Նոյը գինուց հարբեց և իր վրանում մերկացավ, կամ ով Քանանի հայրն էր, տեսավ իր հոր մերկությունը և գնաց դրսում իր երկու եղբայրներին պատմեց դրա մասին։ Իսկ Սեմն ու Հաբեթը եկան հանդերձ իրենց ուսերի վրա առած, երեսները ետ դարձնելով, նույնիսկ չուզեցին իրենց հոր մերկությունը տեսնել և ետ գնալով ծածկեցին իրենց հոր մերկությունը։ Երբ Նոյ արթնացավ, իմացավ, թե իր փոքր որդին ինչ է արել իրեն, ասաց անիծյալ լինի Քանանը և Քանանի սերունդը անիծեց։ Եթե ուշադիր եղաք, Նոյը, երբ որ ուշքի եկավ գինովությունից, նա չգնաց աղոթելու, զոհ մատուցանելու, ողջակեզ անելու, ներողամտությունը հայցելու Աստծո, այլ անմիջապես անցավ գործի կարծեստե, անիծեց փոքր որդուն և օրհնեց Սեմին և Հաբեթին։ Նոյը նոր մարդկության հայրն էր, առաջնորդ էր, և բոլորը նրան էին նայում, և կարևոր էր նրա արարքը տեսնել, որպես Աստծո մարդ, ով գործում է ըստ Աստծո կարգադրության։ Այո, նա սխալվեց, նա չպետք է հարբեր, հարբեց, մերկացավ իր վրանում, սակայն Աստծո շինարարության մեջ, ղեկավարության մեջ կան օրենքներ, որոնք իրենց կարգն ու կանոնը ունեն։ Նոյը գուցե սկզբում աղոթք աներ կամ խոստովաներ իր մեղքը և այլն, որ ավելի հեշտ էր իր համար, որովհետև ինքը Աստծո մարդ էր, քան անցներ անիծելու մանավանդ իր որդուն։ Հիշենք, որ Նոյը որպես առաջնորդ, որպես մարդ Աստծո ներկայացնում էր Աստծո իշխանությունը երկրի վրա։ Եվ փոքր որդու արարքը ցույց է տալիս հակառակվել Աստծո իշխանությանը, Աստծո ղեկավարությանը, փչացնել Նոյի հեղինակությունը։ Այո, Նոյը սխալ էր թույլ տվել, դա այդպես է անխոս, սակայն Աստծո տեսանկյունից նայենք այս հարցին և ոչ թե մարդկային տեսակետից։ Աստված առաջնահերթ նախանձախնդիրը իր կանոնների հարցով զբաղվել, կան մարդկային սխալների հարցով, որոնց միջոցով սատանան փորձում է խափանել Աստծո ծրագիրը, խափանել Աստծո կարգը, ընթացքը։ Հարցը նրանում չէ, սիրելիներ, թե ճիշտ է առաջնորդը, թե սխալ, հարցը նրանում չէ, թե հոգևոր հայրը ճիշտ է կամ սխալ, կարևոր է տեսնել և հասկանալ Աստծո ղեկավարման կարգը, առաջնորդի բաց թողումները կամ սխալները պատճառ չպետք է լինեն մարդկանց, որ միջամտեն Աստծո ղեկավարման կարգին։ Երբ մենք Աստծո կողմից կարգված մարդուն, ով ներկայացնում է Աստծո իշխանությունը երկրի վրա, մեղադրում ենք կամ մերկացնում ենք, մենք խառնվում ենք Աստծո գործերի մեջ։ Մովսեսի օրինակը հիշենք, երբ նա ամուսնացավ եթովպացի մի կնոջ հետ, որ անշուշտ ճիշտ չէր ըստ հրեական օրենքի, որովհետև իսրայելացին իրավունք չուներ անաստվածների հետ խնամություն աներ, բայց տեսնում ենք ինչ եղավ այստեղ։ Նրա քույրը Մարիամը և Ահարոնը սկսեցին մեղադրել նրան, մեղադրելով Մովսեսին նրանք կարծես թե մեղադրում են Աստծո իշխանությանը, և Աստված բարկացավ։ Եվ Մարիամը անմիջապես բորոտության անեցքով հիվանդացավ, և Աստված իր բարկությունը թափեց նրանց վրա, այսինքն Մարիամի և Ահարոնի, թվոց 13-րդ գլուխը, որ կարդանք, առաջին և 10-րդ համար այս մասին է գրված։ Ինչու բարկացավ, որովհետև Մովսեսը Աստծո իշխանությունն էր ներկայացնում երկրի վրա, դա Աստծո ղեկավարման հարցն էր, և ոչ թե Մարիամի կամ Ահարոնի։ Ճիշտ հասկանանք, այս տիեզերքը ունի իր կարգը, իր հերթականությունը, իր օրենքները, նայեցեք մոլորակները, լուսատուները, ամբողջ գալակտիկան, ինչ գեղեցիկ իրենց գործն են անում, շարահյուսված, օդի մեջ, տիեզերական այդ ուժով, այդ ձգողական ուժով համաչափորեն սահմանված են Աստծո կողմից, հերթականությունը տեսեք, այնպես էլ երկրի վրա կա կարգ, կանոն, ենթական պետք է իր գլխավորին հարգի, գլխավորը իրենից գլխավորին հարգի, և այսպիսով Աստծո ղեկավարումն ենք հարգում դրանով։ Երբ մեկը անարգում է ու չի հարգում իր ծնողներին, նա անիծված է, այսպես է ասում օրենքը, երբ որ կարդում ենք 2-րդ օրինաց 27-րդ գլուխ 16 համարը, այսպես է ասում,
Եթե մեկը չի պատվում, չի հարգում, ըմբոստանում էր իր ծնողների դեմ, նա անիցյալ է։ Ինչու, որովհետև Աստծո ղեկավարումն է այստեղ երևում։ Աստված այդպես է կարգել, որ ծնողները պատասխանատու են իրենց երեխաների համար, և նրանք հանդիսանում են Աստծո իշխանությունը։ Եվ երբ երեխաները ընդդիմանում են իրենց ծնողներին, ուրեմն նրանք ընդդիմանում են Աստծուն։ Եթե կինը չի հնազանդվում իր ամուսնուն, նշանակում է ինքը չի հնազանդվում Քրիստոսին։ Սա է հերթականությունը, սա է կարգը Աստծո։ Մենք մարդկորեն չպետք է դատենք, այլ ըստ Աստծո ղեկավարման։ Նայեցեք, Դավիթը շատ վատ բան արեց, երբ որ իր զորագլուխներից, հրամանատարներից Ուրիային սպանել տվեց, և նրա կնոջը տիրացավ, կնության վերցրեց Բերսաբեին։ Բայց Աստված կարող էր այս դատը տեսնել, այս քայլի համար նա իր պատիժը ստացավ։ Սակայն Աբիսողոմը իր մեծ որդին չպետք էր ըմբոստանար իր հոր դեմ, ու որի պատճառով տեսնում ենք, որ անիցյալ մահով մահացավ։ Երկրորդ թագավորած գրքում ենք տեսնում։ Բայց երբ հնազանդ ես, հարգում ես ծնողներիդ, ժառանգում ես օրհնությունը, ըստ Եփեսացիս 6-րդ գլուխ 2-ից 3 համարներ։ Ուրեմն, ինչու Նոյը անից էս փոքր որդու սերունդը, որովհետև նա կպավ, խանգարեց Աստծո իշխանությունը, նա կարծես խառնվեց Աստծո ղեկավարման մեջ։ Այս դեպքի կապակցությամբ շատ մեկնություններ կան, տարաբնույթ, սակայն մեկնությունները կամ մեկնաբանությունները երբեք քամի արածը չեն արդարացնում։ Շատ հաճախ առաջնորդների, ինչպես Նոյը, առաջնորդների սխալները կամ բացթողումները կամ մեղքը մեզ համար քննություն են սիրելիներ։ Քննության պես մի բան են, որովհետև մեր կյանքում պատահում են, մեր առջև տեսնում ենք, մենք կամա կամ ակամա առնչվում ենք այս բաների հետ։ Սա քննության պես մի բան է։ Եթե լավ հանձնենք, հնազանդվելով Աստծո իշխանությանը, ուրեմն օրհնությունը կժառանգենք, օրհնությունը մերն է։ Եթե ոչ հակառակը, ինչպես Նոյի որդիների օրինակում ենք տեսնում, այս պատմության մեջ մենք չպետք է տեսնենք միայն նրա մութ կողմը նաև, այո, սև գծերը տեսանք, բացասական կողմը, նեգատիվ կողմը տեսանք, բայց կա լուսավոր կողմը, քանի որ Նոյը, տեսնում ենք, որ օրհնեց մյուս որդիներին։ Այո, Նոյը հարբեց, սխալվեց, մերկացավ, խայտառակվեց և ելավ քամի սերունդը անիծեց, սակայն անեցքի կողքին մենք օրհնություն ենք տեսնում։ Միշտ չարը և սատանան սիրելներ սևացնում է մարդու կյանքը, քանդում է, ապականում է, բայց Աստված վերականգնում է, Աստված կառուցում է և օրհնում է։ Չարի գործը խաբելն է, քանդելն է, սակայն Աստված դարձյալ վերականգնում է։ Մինչքան իր հոր մերկությունը տեսնելով գնաց պատմեց իր եղբայրներին, նա ակնկալում էր, որ իր եղբայրները իրեն համակարծիք կլինեն իր հետ։ Իրեն հետ կմիանան, և մերկությունը տեսնելով եկավ պատմեց։ Բայց տեսնում ենք, որ մյուս երկու եղբայրները, այսինքն Սեմը և Հաբեթը, իրպես չէին, տարբեր դիրքորոշում ունեցան։ Եվ ետ գնալով իրենց երեսները, առանց ետ նայելու իրենց հոր մերկությունը ծածկեցին։ Իրավացի էր, թե սխալ, իրավացի է, թե սխալ, ճիշտ է կամ սխալ ձեր հայրը, դա երկրորդական հարց է, դա ավելի անձնական բնույթ է կրում, բայց պետք չի մոռանալ, որ նա զբաղեցնում է Աստծո իշխանության ներկայացուցիչին։ Աստված ինքն է ընտրել, մենք չենք ընտրել մեր ծնողներին, երեխաները չեն ընտրում իրենց հայրերին, դա Աստվածանից է, դա իշխանության ներկայացուցիչն է երկրի վրա։ Երբ դուք բացահայտում եք ծնողի այս պարագայում կամ առաջնորդի անհաջողությունները, կամ հրապարակում եք նրա սխալները, դուք խանգարելով անարգում եք Աստծո ղեկավարման կարգը։ Սեմն ու Հաբեթը մտան իրենց հոր վրանը, ոչ թե խայտառակելու, այլ ծածկելու իրենց հոր մերկությունը։ Նայել և հրապարակել ուրիշների ձախողումները դա օրհնություն չի բերում, բայց ծածկելը օրհնության երաշխիք է, որովհետև դրանով դուք գնահատում եք Աստծո իշխանությունն ու Աստծո կարգադրությունները։ Նոյը հայր էր, առաջին հայրն էր կարծես թե նոր աշխարի,
Ինչպես այսօր շատ հավատացյալների համար եղել են հոգևոր հայրեր, հոգևոր հովիվներ, ովքեր մեծ ներդրում են ունեցել իրենց հոգևոր կյանքում, ովքեր հոր նման խրատել են, սիրել են մեզ եւ ձեզ։ Մենք պետք է ծածկենք, մենք պետք է հարգենք ղեկավարումը, սա Աստվածանից է։ Նրա հեղինակությունը, որքան էլ բաց թողում մենք նկատենք կամ սխալներ նկատենք, հիշենք, որ Աստված ամեն բան տեսնում է։ Բայց երբ որ մենք ենք մեր մարդկային մտային կարողություններին ազատություն տալիս եւ միջամտում մարդկորեն եւ ձեռնարկում ենք միջոցներ անել այս կամ այն բանը, որպեսզի ճիշտ լինի, դրանով մենք մեզ դատավորի կարգավիճակում ենք դնում, օրենսդիրի կարգավիճակում ենք դնում, բայց Աստուծո խոսքը ասում է՝ մեկ դատավոր կա եւ մեկ օրենսդիր՝ Հիսուս Քրիստոս Աստվածը։ Ինչպես նաեւ եկեղեցում առաջնորդները, եկեղեցու հայրերը, եթե Աստվածանից է դրված, մենք պետք է հարգենք նրանց հեղինակությունը, որովհետև սա Աստծո կարգադրությունն է։ Նայեցեք, Սատանան կորցրեց իր ծածկոցը, որովհետև մի ժամանակ ինքը փառքի մեջ էր, բայց մերկացավ։ Աստծո խոսքը ասում է, որ նա մերկացավ։ Նա փառքի մեջ ծածկոց ուներ։ Երբ որ կարդում ենք Եզեկիելի 28-րդ գլուխը, 13 համարի մեջ, այստեղ խոսում է Սատանայի մասին, ու համար գրված է, դրախտում է իր, Եզեկիելի 28:13, դրախտում է իր, և ամեն պատվական քարերը քո ծածկոցն էին, այդ թանկարժեք քարերը քո ծածկոցն էին։ Իսկ Եսայի մարգարեն կարծես թե շարունակում է այս միտքը Եսայի 14-րդ գլուխ 11 համարում, բայց դժողքն ընկար և որդերն ու ճիճուները եղան քո ծածկոցը, ընկար որդերն ու ճիճուները քո ծածկոցը եղան, դրանցով ես հիմա ծածկվում, բայց մի ժամանակ փառքի մեջ էր ծածկված։ Ինչու ընկար եւ մերկացար, որովհետեւ ըմբոստացար, հակառակվեցիր հեղինակությանը, իշխանությանը, Աստծո ղեկավարմանը կպար, իշխանությանը դիպար, հպարտացար։ Ինքը մերկացավ, դրա համար ուզում է մարդկանց մերկացնել։ Սատանան մերկացված է եւ իր հետ ուզում է մարդկանց մերկացնել։ Եվ մարմնավոր գործերով, գայթակղություններով, շփոթություններով, երկրորդական հարցերով Աստծո ղեկավարմանն է կպնում, որոնց միջոցով մարդկանց ուզում է մերկացնել։ Սիրելի, այլ բան է, երբ հանցանքներն ենք ծածկում, անօրեն խորհուրդներ, որոնք Աստծո գործի դեմ են, բայց այսօր խոսում ենք Քրիստոսի ծածկոցի մասին, այսօր խոսում ենք սիրո ծածկույթի մասին։ Բայց սերը ծածկում է մեղքերի բազմությունը կամ շատությունը, գրում է Պետրոս Առաքյալը, առաջին Պետրոսի 4-րդ գլուխ 8-ը խոսքում։ Մի դեպք միջանկյալ ուզում եմ հիշեմ ձեզ։ Երբ Դավիթ թագավորը թաքնվում էր իր որդի Աբիսողոմի ձեռքից, Աբիսողոմի զինվորները հետապնդում էին Դավիթի երկու զինակիցներին, զինվորներին, ովքեր որ բավուրիմում էին Հովնաթան և Աբիմասին։ Երբ նրանք եկան բավուրիմ, մի մարդու տունը մտան եւ այդ մարդը գավթում ջրհոր ուներ։ Այս երկու մարդիկ, Դավիթի ընկերները, թաքնվեցին այդ ջրհորի մեջ։ Եվ այդ տան տիրոջ քինը եկավ եւ ծածկեց այդ ջրհորը։ Հիշում եք պատմությունը։ Ջրհորի վրա ծածկոց բռեց եւ վրան ձավար ցանեց։ Հրեական ճարպկություն էր սա։ Եվ Աբիսողոմի զինվորները եկան, փնտրեցին եւ բան չհասկացան, թողեցին, հեռացան։ Սա հոգատարության ծածկոցներ, սա սիրո ծածկոցներ, թաքցրեց, որպեսի չարը վնաս չտա աստողոցյալի ծառաներին։ Ուրեմն, սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Մովաբուհի հրութին հիշենք, երբ որ եկավ բեթլեհեմացի Բոհոսի արտը, այնուհետև նրանք ծանոթացան, և մի օր էլ եկավ Բոհոսի պարկած տեղը գիշերով, որտեղ Բոհոսը պարկած էր իր հնձանում։ Բոս այս պատմության մեջ Տեր Հիսուս Քրիստոսի խորհուրդն ունի, իսկ Մովաբուհի հրութը հեթանոսներից բաղկացած եկեղեցին է, եկեղեցու խորհուրդն ունի։ Եկավ և Բոսի ոտքերի տակ ծածկոցը վերցրեց և դրանով ծածկեց։ Սիրներ, եթե դուք եկաք Քրիստոսին, Քրիստոսի ծածկոցով ծածկվեք։ Քրիստոսի ծածկոցը մեր մերկությունը ծածկում է, մեր ամոթը ծածկում է, արդարության ծածկոցով ծածկվեք, որովհետև արդարությունը հենց Քրիստոս ինքն է, նրա ոտքերի մոտ կարող ենք մեր պաշտպանությունը գտնել։ Հայտնության գրքում կարդում ենք, Հայտնություն 3-րդ գլուխ 18 համար, «Քեզ խորհուրդ եմ տալիս, ինձնից կրակի մեջ փորձված ոսկի ծախու առ,
որպեսի հարստանաս, ոչ միայն հարստանաս, եւ ճերմակ հանդերցանք, որ հագնես, որ չերևակո մերկության ամոթը եւ դեղ դիր աչքերիդ որ տեսնես։ Միչեւ չծածկվես Քրիստոսի հանդերցանքով, կույրես տակավին։ Կույրես տակավին։ Եթե հիմա վերջացնում եմ սիրելիներ, որովհետեւ ժամանակս սպառվեց։ Եթե հիմա Քրիստոսի արդարության ծածկոցով չծածկվենք, չծածկվես, գալու է ժամանակ մեծ նեղության օրերում, պետք է աղաչես, որ լեռները գան եւ քեզ ծածկեն Գառնուկի բարկության երեսից, գրված է Հայտնություն 6-րդ գլխում։ Ով լեռներ, ընկեք մեր վրա ծածկեք մեզի։ Հիմա առիթ ունես, Քրիստոսով ծածկվիր։ Ինչու նեղության ժամանակ լեռների եւ քարերի եւ անեծքով ծածկվես։ Ծածկվենք, որպեսզի պաշտպանված լինենք։ Ծածկոցը, ինչպես Նոյի տապանը քավություններ ծածկած, ինչպես հին ուխտի տապանակը, Աստծո տապանակը քավություն կար վրա։ Սա Քրիստոսի քավության, արյան քավության խորհուրդն ունի։ Մենք պաշտպանված ենք, մենք խաղաղություն ունենք, մենք ապահովված ենք Քրիստոսի արյան քավության շնորհիվ։ Տերը ողջունի ձեզ, ինչի մասին որ խոսացինք, աղոթենք, որ Տերը հաստատ պահի մեզ իր խոսքի մեջ։ Եկեք ոտքի կանգնենք եւ աղոթքով վերջացնենք։ Մեր սիրելի երկնավոր Հայր, ամենակարող մեր Տերը, շնորհակալ ենք քո ճշմարտությունների համար, քո խոսքի համար, որը երկսայրի սուրի պես թափանցում է մեր ներսը։ Տեր, ընդունում ենք այն քեզանից, ընդունում ենք Տեր մեզ լսելու ականջ դուր, բաց սիրտ, ընդունող հող, որպեսզի քո խոսքերը մեր մեջ իր ուրույն տեղը գտնեն, ծլարձակեն, պտուղ տան և պտղաբեր լինեն։ Օգնիր մեզ Տեր լինել այնպիսին, ինչպես դու ես ուզում տեսնել մեզ։ Հիմա մեզ խաղաղությունով դարձակիր, թող քարոզված ճշմարտությունները մեր հետ տանենք Տեր։ Օգնիր, որ միչև վերջ հավատարիմ լինենք քեզ, որովհետև դու հավատարիմ ես մեզ։ Հիսուսի անունով ենք խնդրում ես աղոթքը, ամեն։